Սպորտնա եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից անցկացվում երեխաների նկատմամբ բնության երևույթի ուսումնասիրություն, Լոռու Մարզպետարանում կայացել է խորհրդակցություն ոլորտն ուսումնասիրող անձանց մասնակցությամբ վերհանելով առկա խնդիրները։ Մանրամասները ռեպորտաժում են։ Հայաստանի ազգային ինստիտուտը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության պատվերով իրականացնում է երեխաների նկատմամբ բռնության երևույթի ուսումնասիրություն և ցուցանիշների մշակում։ Նախնական նույնականացման համար, որը մասնագետներին հնարավորություն կտայ ցուցանիշների հիման վրա նկատել բռնության դեպքերը և կանխել։ Հանդիպում քննարկում էր հրավիրվել Լոռու Մարզպետարանում ոլորտը ուսումնասիրող շահագրգիռ անձանց մասնակցությամբ։ Միջոցառումը իրականացվում է բոլոր մարզերում համարյա և բոլոր երեխաների հետ աշխատող մասնագետների հետ։ Մենք նրանց կարծիքն ենք ուսումնասիրում, նրանց առաջարկություններն ենք ընդունելու և դրա հիման վրա մշակելու ենք այդ ցուցանիշները։ Պատրաստվում է նաև մեթոդական ձեռնարկ երեխաների հետ աշխատող մասնագետների համար, որտեղ կընդգրկվեն ինչպես ցուցանիշներն, այնպես էլ մեթոդները բռնության պայքարելուն ուղված, որը մասնագետն ունենալով իր ձեռքի տակ ավելի ճիշտ կաշխատի երեխաների հետ։ Հանդիպման ընթացքում ծավալվեց ակտիվ քննարկում, եղան հարցեր, հնչեցին պատասխաններ։ Կան ցուցանիշներ, բայց ընդհանրական են շատ, մենք աշխատում ենք այս հանդիպումներին կենտրոնանալ, կոնկրետացնել դրանք։ Սոցիալ-նախարարության ներկայացուցիչի խոսքով ցուցանիշները, առաջարկությունները բոլորը կքննարկվի և կմշակվի ու նաև կներկայացվի նախարարություն, որից հետո այն կներկայացվի արդեն գործադրի որոշմանը։ Անահիտ Կարապետյան, Վոլոդյա Ավոյան, Մոլորակ։ Արման, Արամ և Արտյոմ ամիսներ առաջ Վանաձորի ծննդատանը Լույս աշխարհ եկած եռյակը մեծանում է նաև բազմանդամ ընտանիքի հոգսերը։ Մյուզուաններին լսել է իմ գործընկեր Գոհար Մովսիսյանը։ Այս տարվա փետրվարի 18-ին վանաձորաբնակ Սամվել և Ռիմա Միրզոյանների 4 հոգանոց ընտանիքը համալրվեց միանգամից 3 անդամով։ Երյակի ծնունդը անակնկալ էր ոչ միայն Միրզոյանների ընտանիքի, այլև վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի բուժանձնակազմի համար։ Վերջին անգամ վանաձորի ծննդատանը երյակ լույս աշխարհ էր եկել 1993 թվականին, ասել է թե 23 տարի առաջ, միայն թե այն ժամանակ նորածինները իգական սեռի են եղել։ Երյակի մայրը 35-ամյա Ռիմա Միրզոյանը երեխաներին լույս աշխարհ է բերել կեսարյան հատումով, հայրենիքին միանգամից 3 ապակա զինվոր պարգևելով։ Ինչպես հատուկ է գրեթե բոլոր եռյակներին, այս նորածիններն էլ անհասեին, նրանց քաշը տատանվում էր 1700-ից 1900 գրամի սահմաններում, ուստի անհրաժեշտ էր հավելյալ խնամք։ Սակայն վարձակալության բնակվող ընտանիքի համար միաժամանակ 3 նորածին խնամելը մեղմ ասած այդքան էլ հեշտ չէր։ Միրզոյանների ընտանիքին օգնության ձեռք մեկնեցին բազմաթիվ բարերարներ, հագուստի, առաջին անհրաժեշտության պարագաների, կենցաղային իրերի ու գումարի տեսքով։ Քաղաքապետարանն էլ համեմատաբար մեծ ու հարմարավետ սենյակ հատկացրեց իր ենթակայությամբ գտնվող հանրակացարաններից մեկում։ Այսօր էլ Միրզոյանների 7 հոգանոց ընտանիքը ապրում է այդ սենյակում։ Տես 3 հատ փոքր, 2 հատ մեծ, 1 հատ մենք, 7 հոգով։ Մենք քնում ենք ստեղ, ասենք պոլի վրա շուռ ենք փռում, մաջալ։ Տուշակցում մնացած ժխիկն ենք քնում 2 քրով։ Մնաց չկա, ասենք վարելապայտի, ասենք երեխան ցակուստար պատա, ասենք չենք հասցնում այդ ամենի չանելու։ Պետ ջարդելու գործ, ասենք գնում եմ, ջարդում եմ, երեխանց կատի պողը հասցնում, կատի նեպ ամպերսնը։ Շորեղենի շատ է, երեխի հետ արդեն փոքրացել են շորեղը, պամպերսների չենք հասցնում շատ մատ, պամպերսները շատ, պետի շատ ամենակարևոր որ տաղ լինի։ Ստեղ դեղ խոնավալ, ինչքան բարում են, ինչքան պետ բարում են, ինչքան էլի այդ խոնավությունը չի անցնում տանից, դաժը շորից, քանի անգամ լվանում ես այդ խոնավությունից։ Ընտանիքն ապրում է միայն հոր վաստակածով, այն էլ տարաբնույթ մասնավոր աշխատանքի միջոցով, ասում է, եթե հիմնական աշխատող լինի, նպաստ չեն ստանա, իսկ իր վաստակածով հազիվ երեխաների արհեստական կերն են հասցնում գնել։ Բարերարների կողմից նվիրաբերված հագուստն էլ արդեն փոքր է Արմանի, Արամի և Արտյոմի համար։ Երեխաների մոր խոսքով դժվար է ապրուստ հայթայթելն, իսկ երեխաներին խնամելը այդքան էլ բարդ չէ։ Չար չեն, բացի այդ ավակ քույրերն էլ են օգնում։ Հասցնում ենք, ինչ լինի, հասցնում ենք, դժվար չէ պահեսի երեխան, ուստի մի քիչ արիքներն է, ստի մոր
Դա չէ, թե ամեն ինչ լինի հակուս, հասցնում եք։ Կան չարել չեն, որ ասես չարած չեն, չարած չեն, խելոք են, ուտում խելոք։ Կնում եմ դպրոց, կալիս եմ, էղեք ետ խաղում եմ, դասես մանում։ Վոքրերի հետ շատ լավ, երջանիք, ինչքան էլ ես մար բարկաց ազգաս, վոքրերի հետ ուրախանում ես։ Որպես բազմազավակ ընտանիք երբևէ պետական աջակցություն չեն ստացել, վստահեցնում են Միրզոյանները, բայց եւ հույս հայտնում, որ կգտնվեն մարդիկ, ովքեր չեն զլանա աջակցել հաշտ ու երջանիկ մեկ սենյակում ապրող իրենց ընտանիքին։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Արդեն մեկ շաբաթ առաջ դասարանցիները վայելում են իրենց աշնանային արձակուրդը, իսկ արդեն երկու շաբթի օրվանից աշնանային հանգիստը կվայելեն նաև մյուս դպրոցականները։ Հանրապետության հանրակրթական դպրոցներում հոկտեմբերի 24-ից կսկսվի աշնանային արձակուրդը։ Համաձայն հանրակրթական հիմնական ընդհանուր մասնագիտացված և հատուկ պետական ծրագրեր իրականացնող ուսումնական հաստատությունների 2016-17 ուսումնական տարվա օրինակելի ուսումնական պլանների առաջին դասարանցիների աշնանային արձակուրդը կտևի հոկտեմբերի 24-ից նոյեմբերի 26-ը ներառյալ, իսկ երկրորդից 12-րդ դասարանի աշակերտների աշնանային արձակուրդը կտրամադրվի հոկտեմբերի 31-ից նոյեմբերի 6-ը ներառյալ։ Աշնանային արձակուրդների տարբերություն երկրորդից բարձր, երկրորդ և բարձր դասանցին համար առաջին դասանցին է մեկ շաբաթ ավել են արձակուրդը ստանալ, արձակուրդ գնալու։ Աշնանային արձակուրդին զուգահեռ սկսվել է նաև դպրոցներում ջեռուսման գործընթացը։ Վերջին օրերին եղանակային պայմաններից ելնելով դպրոցներում արդեն իսկ սկսվել է ջեռուցումը։ Հաշվի առնելով վերջին օրերին եղանակային ջերմաստիճանի նվազեցումը, կազմակերպել ջեռուցման ապահովումը, որպեսի հաշվի առնելով նաև հենց գրիպի և սուր վարակիչ հիվանդությունների տարածման կանխարգելման վերաբերյալ գործողությունները, կազմակերպել այդ ջերմային ռեժիմի ապահովումը։ Մարզի 151 դպրոցում ջեռուցումն իրականացվում է 4 եղանակով՝ հեղուկ վառելիքով, էլեկտրաէներգիայով, բնական գազով և վառելափայտով։ Նախորդ տարվա համեմատ ջեռուցման եղանակը բոլոր դպրոցներում մնացել է նույնը։ Այս մասին տեղեկացնում է Լոռու վարսպետանի կրթության բաժնի պետ Գագիկ Տոնոյանը։ Նախորդ ուսումնական տարվա ջերմացման համակարգերի հետ կապված դպրոցներում փոփոխություն առանձնակի չունենք, նույն ջերմացման համակարգերով կամ ձևերով շարունակում են և պետք է շարունակեն ուսումնական տարվա տվյալ ջերմացման ժամանակահատվածում ջերմացում իրականացնելու նպատակով։ Ինչ վերաբերում է անվտանգության կանոնների պահպանմանը, կրթության բաժնի պետը նշեց, որ դպրոցներում ստացվել են համապատասխան հաստիկներ, ովքեր կազմակերպելու են ջերմացման համակարգը։ Դպրոցներում տնօրենի կողմից նշանակում են համապատասխան պատասխանատուներ, ովքեր որ տվյալ գործընթացը կազմակերպելու են, որի համար նաև վճարվում են հաստիքով սահմանված այդ ջեռուցման համակարգի օպերատոր կամ վառարան վառող հաստիքները տվյալ ժամանակահատվածում ձևավորում և աշխատողներին ընդունում։ Ջեռուցման համակարգի իրականացման անվտանգության կանոնները ստուգվում, համաձայնեցվում, ինչպես նաև վերահսկվում են համապատասխան կառույցների հետ։ Հաշեմ Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Տաշիրի բնակչուհի Տատյանա Իվանովնան օրերս տոնել է իր 100-ամյա հոբելյանը, ինչի կապակցությամբ էլ կնոջը շնորհավորել և նվերներ հանձնել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան ու Տաշիրի քաղաքապետ Էդգար Արշակյանը։ Տեսանյութը Վաչե Մատինյանից։ Տատյանա Իվանովնան է, ով նշում էր ծննդյան 100-ամյակը։ 5 երեխաների մայրը ազգությամբ ռուս է, ամուսնացել է հայի հետ և տարիներ առաջ տեղափոխվել Լոռու մարզի Տաշիրի տարածաշրջան։ Մեկ դեռ ապրելով Տատյանա Իվանովնան շատ դժվարությունների միջով է անցել, դրանցից ամենամեծը երկրորդ համաշխարհային պատերազմն էր, որին ինքան անձամբ մասնակցել է։ Տարիների ընթացքում ցավոք Տատյանա Իվանովնայի հիշողությունը այն չէ, բացի այդ 100-ամյակին առողջական որոշակի խնդիրներ ունի, լավ չի լսում, տեսողության հետ կապված էլ խնդիրներ կան։ 100-ամյակի կապակցությամբ մարզպետ Արթուր Նալբանդյանի և Տաշիրի քաղաքապետ Էդգար Արշակյանի կողմից Տատյանա Իվանովնային շնորհավորեցին և հանձնեցին դրամական նվերներ։ Это деньги тебе подарок в конверте. А сколько много? Много. Խոսելով անձնական կյանքի մասին Տատյանա Իվանովնան հիասմունքով է հիշում, պատմում է ամուսնության, երեխաների, թոռների մասին, բայց այդ ուրախ պահերի կողքին չի կարողանում մոռանալ կյանքի ընթացքում դժվարությունները։ Հիշում է համաշխարհային պատերազմի սկիզբը, առաջին դստեր ծնունդն ու նրան խնամելը։ Ումիա там дочка родилась, Нелли, и вот война началась.
Իմ աղջիկը այնտեղ ծնվեց եւ պատերազմը սկսվեց։ Աղջիկս ինչքան հիշում եմ 6 տարեկան էր, որ այդ ամենը եղավ։ 6 ամսական։ 6 ամսական էր, որ պատերազմը սկսվեց։ Դրա հետ մեկտեղ սկսվեց իմ տարապանքը։ Սոված էինք մնում, քնելու տեղ չկար։ Մեր տունն այրվել էր, ամեն ինչ այրվեց, ամեն ինչ կորավ։ Всё сгорело, всё пропало. Իստե երբեր հեշտ ապրել է այն տարիներին, թե հիմա, Տատյանա Իվանովնան նշում է, չնայած հիմա հանգիստ է, սակայն այն տարիներին կարողանում էր աշխատել։ Առաջներում ես ավելի առողջ էի, իհարկե, ես այդ ժամանակ աշխատում էի, ամեն ինչ լավ էր, իսկ հիմա ես։ Չոյա, ճուրբակ։ Տատյանա Իվանովնան բոլոր երիտասարդներին մաղթում է առողջություն եւ երկար տարիների կյանք, ուսինեն միմյանց, ըստ նրա, սերն է այս կյանքում ամենակարևորը։ Молодец! Երիտասարդներին մաղթում եմ, որ ամուսնանան։ Աստված բոլորին թող առողջություն տա։ Աստված տա բոլորդ 100 տարի ու ավել ապրեք։ Բայց չհիվանդանաք, ինչպես որ ես, որպեսզի դուք առողջ լինեք, կայտառ լինեք։ Իսկ իմ համար Աստծո խնդրում եմ, որ ես տեսնեմ։ Ես հիմա չեմ տեսնում։ Թող որ ես լավ չեմ լսում, ուրիշ հիվանդություններ էլ ունեմ, բայց ես ուզում եմ եւս մեկ անգամ բոլորին տեսնել։ Ես այնպես եմ ուզում բոլորին տեսնել, բայց ես չեմ տեսնում։ Ну я слепая. Паша Матинян, Роберт Абрамян, Молорак, Ташир. Այժմ իմ գործընկերը կներկայացնի 911-ի այսօրվա օրագիրը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ պատահարների մասին կխոսենք 911 օպերատոր Աստղիկ Խորխմազյանի հետ։ Բարև ձեզ, Աստղիկ, խնդրեմ ներկայացրեք, քանի հեռախոսազանգ եք ստացել եւ կան արդյոք սպասարկված դեպքեր։ Բարև ձեզ, նշեմ, որ հերթապահության ընթացքում Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է մոտ 100 հեռախոսազանգ, որպես դեպք գրանցվել է 2-ը, որպես գեղեցկային բնույթի կանչ Վանաձոր քաղաքում։ Եղել են նաև այլ հեռախոսազանգեր, որոնք կրում էին խորհրդատվական եւ տեղեկատվական բնույթ, ինչպես նաև որոշ հեռախոսազանգեր գրանցվել եւ փոխանցվել են շահագրգիռ ծառայություններին։ Առաջիկա օրվա եղանակի մասին ինչ կասեք։ Եղանակի առումով նշեմ, որ ըստ օթորիտաբանական կանից ստացված տեղեկատվության էապես փոփոխություններ չեն գրանցվի։ Վաղը հնարավոր է ջերմաստիճանի բարձրացում 2-ից 3 աստիճանով, իսկ օրվա ընթացքում հնարավոր են տեղումներ Թատյան տեսքով։ Գիշերը կդիտվի 1-ից 2 աստիճան, իսկ ցերեկը մոտ մինչև 12 աստիճան տաքություն։ Լավ, իսկ հանրապետությունում դժվար անցանելի կամ փակ ճանապարհներ կան։ Նշեմ, որ այս պահի դրությամբ մեր ունեցած տեղեկատվության համաձայն հանրապետությունում փակ կամ դժվար անցանելի ավտոճանապարհներ չկան։ Ինչ վերաբերում է Լարսի անցակետին, նշեմ, որ այն բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, միայն բեռնատարների դեպքում անվաշխտաների կիրառման պարտադիր դեպքում, պարտադիր գործոնով։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ ձեր փրկության հեռախոսահամարն է 911, Լոռու մարզում հնչած բոլոր հեռախոսազանգերը փոխանցվում են Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Մելի Ազամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում հաջողություն։